Puf, ես ինչ եմ անում, ժողովուրդ, ես ինչ եմ անում։ Ժողում եք, ես ինչ եմ անում, ժողում եք։ Հայոց ազգի համար մեռնելը պարկ է, հեն իր գևակ է, իր դուշմարը չատ է, Հայոց ազգի համար մեռնելը պարկ է։ Հերա, վերջապես։ Ընգավ։ Այո, հենց է, հենց է, հենց է, հարտոն է կսալ զողի մեր ապտոն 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 է Ես այն ու սայր դրոպի մոտ գրխի պաս։ Սո մեր ապ։ Գիտեր հեշտ է ինձ սպանելը։ Վեք ջան, որ սայ գայ վրա 8x դնես ու մետրն է դզես դարնումա ավեմ, շատ խելացի ես, բրա, դու մոզգ ես, մոզգ։ Ջան, ինգեր ջան։ Հենա, մարդ։ Տեսա։ Գլուշից են է կամոտ նրանգ է։ Չան, վեկա։ Չի տես է ինձ։ Չի կող նարոշում էլ է։ Սե ինձ կողգիս կխպեն։ Հրավրակի անքը չի կա, չի բուժվետի աղպեր։